ինչու են զախողումները կարևոր հաջողության հասնելու համար, բայց մինչ սրան անցնելը ես ուզում եմ նորից անդրադառնամ կարգախոսին։ Ուզում եմ ասել, որ կյանքն էլ չի սկսվում, եթե մենք սահմաններ չենք կոտրում, այսինքն անընդհատ մենք պետք է այդ սահմանները կոտրենք, որպեսզի նորանոր ձեռքբերումներ ունենանք, ու երբ որ այս սլայդը ուզում եի դնեի, գոհարի հետ մտածում էինք արժի թե չարժի, բայց հուսամ բոլորս էլ կհասկանանք, որ ինչ-որ մի պահի մենք այստեղից ենք սկիզբ առել։ Հիմա խոսեմ ձախողումների մասին, թե ինչու են ձախողումները կարևոր հենասյուն կամ առանցք հաջողությունների համար։ Մինչև այս հարցի պատասխանը գտնելու համար ուզում եմ նախ բովանդակային ծանրաբեռնվածությանը անդրադառնանք հասկացության, այսինքն որ մենք ասում ենք հաջողություն, սովորաբար ինչ ենք հասկանում՝ ձախողման հակոտնյան, կամ այլ կերպ ասած մենք ձախողում ասելով հասկանում ենք սպասելի արդյունք, այսինքն մենք ինչ-որ մի քայլ ենք ուզում անել, և այդ քայլի արդյունքը մեզ համար կանխատեսելի է, սպասելի է։ Ինչու են մարդիկ անընդհատ ձգտում այդ կանխատեսելի, սպասելի ճանապարհ պարով գնալ, որովհետև ինքը որոշակի է, ավելի քեզ վստահ է զգում, ու այդ պարագայում արդեն կարողանում ես հասնել քո, այսպես ասած, ճիշտ արդյունքին, բայց այդ ճիշտը որպես այդպեսին մեզ այդպես սնել են այդ գաղափարով, այսինքն մեզ ասում են, որ դա ճիշտ ճանապարհն է, ու եթե մենք բոլորս, կամ եթե մարդկությունը ինչ-որ մի պահի, ինչ-որ մի փուլում որոշեր, որ ինքը պետք է գնար այդ ճիշտ ճանապարհով, ապա այն բոլոր նորարարությունները, ձեռքբերումները, գիտության, մշակույթի ցանկացած բնագավառում մենք դժվար թե ունենայինք, այսինքն ցանկացած նորարարության հիմքում իրականում պետք է լինի այդ ճիշտ ճանապարհից շեղումը, որը առաջին պահին կարող է թվալ ձախողում։ Այսինքն, սա համար մեկ ու կարևոր, այսպես ասեմ, դրույթը, որ ուզում եմ այստեղ շեշտել, որ ձախողումը իրականում մեր վերաբերմունքի մեջ է, կամ կոնկրետ ինչ-որ էտապում, ինչ-որ մի դրսևորում կարող է թվալ որպես ձախողում, բայց իրականում ինքը ինչ-որ հաջողության քայլ կամ ճանապարհ կարող է հարթել։ Ճշտի մասին խոսելիս ուզում եմ ասել, որ ճիշտը որպես այդպեսին, եթե դիտարկենք, ինքը այդ նախանշված ուղին է։ Եթե մենք օրինակ նայենք, ես ուզում եմ դիտարկել կրթական համակարգում, օրինակ, որ դպրոցում, չգիտեմ, համալսարանում, նույնիսկ ընտանիքում մեզ շատ հաճախ ասում են, քեզ ճիշտ ես պահել կամ քեզ սխալ ես պահել, ու երբ որ նայում ես այդ ճիշտ կամ սխալ պահելը, դա սովորաբար քեզ վարժեցնողի չակերտներում, ասած այդ վարժեցնողը տեսանկյունից է ճիշտ կամ սխալը որպես այդպիսին դիտարկվում, որովհետև որպես այդպիսին չկա ճիշտ կամ սխալ, այսինքն այդ ճիշտը մարդկության համընդհանուր որոշման արդյունքն է, ինքը օբյեկտիվ բնույթ որպես այդպիսին չունի, կամ շատ քիչ իրավիճակներում կամ, բայց երբ որ մենք սոցիալական փոխհարաբերություններում փորձում ենք ճիշտ ու սխալ դիտարկել ինչ-որ առարկ կամ վարկ, սովորաբար դա մեր գնահատականն է, որը օբյեկտիվորեն ոչ մի կապ չունի այդ ամեն ինչի հետ։ Դրա համար մեկ-մեկ պետքա, քանի որ նամանավան դուք ձեր կյանքի մեծամասամբ ներկաներից իրենց կյանքի են փուլում գտնվում, ապա ես պետք է ասեմ, ինչ որտեղ տենց հորդոր կարող է նաև հնչել, որ պետքա հնարավորինը շատ դուրս գալ այդ ճիշտ ճանապարից, այսինքն չվախենալ, թե կուզ ինչ-որ էտապում սխալվել, որովհետև ցանկացած սխալ կարող է մի հատ շատ մեծ նորարարության կամ շատ մեծ ձեռքբերման արդյունք լինել։ Ձախողումների մասին խոսելիս ուզում եմ նաև ներկայացնել, ինչպես հաղորդավարներ ներկայացրեցին, ձախողումների բավականին շատ պատմություններ ենք հետազոտել, ու արդյունքում պարզվել է, որ իրականում այդ ձախողումները ինչ-որ փուլում են ձախողում թվում, բայց իրականում վերջում արդյունքում դրանք շատ մեծ կարևոր ինչ-որ ուսուցիչներ կամ փորձառություն են տվել կոնկրետ այդ մարդկանց, ու հետազոտությունները պարզում են նաև, որ ավելի շատ, ուրեմն, առնվազն, այսպես ասեմ, նորարարությունների կամ գիտական ձեռքբերումների մոտավորապես 50%-ը, այսպես ասած, առաջին փուլում ձախողում թվացած ինչ-որ բանի արդյունքում է եղել, այսինքն երբ որ այդ պահին տվյալ գիտնականը կամ մարդը կարծել է, որ ինքը ձախողել է պրոյեկտը կամ ձախողել է ինչ-որ գիտական փորձը եւ այլն, բայց արդյունքում պարզվել է, որ շատ մեծ ձեռքբերում է արել, դրա համար երբեք պետք չի վախենալ դուրս գալ այդ ամեն ինչից, ու ամենակարևորը պետք է անընդհատ փորձել, ու եթե մենք մեր կյանքին էլի անդրադարձ անենք, այն որ ասում եմ, մենք բոլորս սկիզբ ենք առնում, երբ որ կոտրում ենք սահմանները, մի հատ էլ պիտի ասեմ, որ մենք մեր կյանքում ցանկացած բան ձեռք բերելու համար անպայման բազմաթիվ փորձեր ենք անում ու ձախողումներ, սկսած քայլելուց, խոսելուց եւ այդպես շարունակ, այսինքն երբ որ մենք մեր հասուն տարիքում եւս մեր ցանկացած ձեռք բերմանը փորձենք այդպես վերաբերվել, օրինակ
չգիտեմ, ինչ որ մի աշխատանք ենք կատարում, մի անգամ փորձում ենք, չի ստացվում, մենք ինչ ենք անում, ասում ենք, որ մեր մոտ չի ստացվի, ես թողնենք կամ այդ աշխատանքն է շատ բարդ, կամ բոլորը մեզ խանգարում են այդ աշխատանքն իրականացնելիս, այսինքն անընդհատ ինչ որ փորձում ենք ինքն արդարանալ, բայց չենք փորձում մի քանի անգամ անել, որպեսզի կատարելագործվենք այդ ճանապարհին, հետևապես պիտի ասեմ, որ եթե մենք են մանուկ հասակի մտածողությամբ փորձեինք վերաբերվել ամեն ինչին, ապա շատ ավելի շատ ձեռքբերումներ կունենայինք, պիտի էստեղ նաև ասեմ, որ ցանկացած, այսպես ասեմ, նորարարությունը կամ ստեղծարարությունը, այդ creativity-ն ավելի շատ դրսևորվում է երեխաների մոտ, քան չափահասների մոտ, որը ևս մեկ ապացույց է, որ ինչքան մեծանալով, այս սոցիալիզացվելով, քաղաքակրթվելով ու կուտակելով այս ամեն ինչը կարելիների եւ չի կարելիների մի հատ այնց մեծ ինչ-որ բեր մեր ուսերին, մենք ճանապարհին անընդհատ ավելի շատ ենք վախենում ռիսկներ անելուց, այսինքն ռիսկ, այսպես ասեմ, կոտրել այդ սահմանները ու առաջ գնալ, մենք մտածում ենք գնալ են ճանապարով, են ուղով, որը արդեն մարդիկ գնացել են, որը արդեն փորձված է։ Ու էլի պիտի ասեմ, որ գիտության բնագավառում ավելի շատ մարդիկ առաջնորդները ձեռքբերում են ունեցել են մարդիկ, ովքեր որ չեն վախեցել սխալվելուց։ Ու ոչ միայն այս ելույթի հետ կապված, այլ առհասարակ ես շատ փորձեցի մտածել, թե օրինակ ինչպես կորակեի կամ կսահմանեի ձախողում ասածը, ու թերևս մի պարագա կա, որ ես կարող եմ ասել, որ դա ձախողում է, երբ որ ունկել ես ու չես օգտվում վեր կենալու ոչ մի հնարավորությունից, մնացած բոլոր դեպքերում, որպես այդպիսին մեր կյանքի ճանապարհին մենք ոչ մի ձախողման չենք հանդիպում, այնպես որ ամենակարևորը դու պետքա այդ ամեն ինչը քո գլխի մեջ ա, այսինքն դու ինչպես ես որակում երևույթը, որպես այդպիսին ես կարող եմ ասել, որ ձախողում չկա, եթե դու իսկապես փորձում ես այդ ընկածը տեղից ցանկացած միջոց հնարավորություն օգտագործել վեր կենալ, ու մի տեսակ ես ելույթս անընդհատ ասում եմ, որ կոտրենք ցանկացած կարծրատիպ սահման, չգիտեմ, սխալվենք, ինչքան հնարավոր է արագ, ինչքան հնարավոր է շատ եւ այլն, բայց այստեղ մի շատ կարեւոր հանգամանք պետք է հաշվի առնենք, արդյոք ես ի վիճակ եմ կրել եմ պատասխանատվությունը իմ այդ բոլոր սխալ սահմանների համար, որոնք ես որոշել եմ անցնել, որովհետեւ անգամ գիտության բնագավառում կան շատ ձեռքբերումներ, որոնք էլի ձախողման կամ սահմանները կոտրելու արդյունք են եղել, որոնք ինչ որ էտապում հնարավոր է եւ պատուհաս են դարձել մարդկության համար, այսինքն ես ելույթս ուզում եմ ավարտել, որ այո, պետք է ձախողել, ինչքան հնարավոր է շատ ու ինչքան հնարավոր է շուտ, պետք է փորձել անընդհատ կոտրել այդ սահմանները, անցնել այդ սահմանները, բայց այն դեպքում, որ արդյոք ես կարող եմ պատասխանատվություն կրել այն բոլոր սահմանների համար, որոնք ես հատելու եմ, որոնք ես անցնելու եմ։ Եվ ես քանդում եմ։